Հարգելի գործընկերներ, ես հասկանում եմ, որ ովինչ ուզի կարա այս ամբիոնից խոսի, բայց ես ես ի՞նչ երեք ցես թույլ տալիս ընդհանրապես։ Ինչ է նշանակում իշխանությունը գերիների հartsով զбаգումը գալիչկայի համար։ Ուրեմն ես պաշտոնապես հայտարարում եմ, դա լկտի սուտ է, լկտի ագույն սուտ է։ Ինչպես կարելիա նման արտահայտություն անել։ Սիրես մարդուն, չսիրես այդ մարդուն, սիրես այդ ղեկավարին կամ իշխանության ներկայացուցչին։ Գասած է որ իշխանությունը գերիների հարկոզ բազմա գալիչկայի համար չեմ հասկանում, ես ուր ենք մենք հասել։ 2 ամսից ավել մենք լրում են, ենք, չենք ուզում ես process-ը տանել լարվացության։ Բայց ես ինչի մասին է անտարած խոսը։ Խոսքը ո՞վ է ձեզ իրավունք թույլ տվել նման բան ասել։ Լսե՛ք, որևէ մեկ իշխանության ներկայացուցիչ կողմից անհարգալից արտահայտություն եւ վերաբերմունք ձեզանից որևէ մեկի անձի հանդեպ ᱟսեք էስ ինչ մարդը անարգալի վերաբերմունքա ցույց տվե։ Չեք գտնելու նման ելույթ։ Մեր գործընկեր Միքայել Մելքումյանը խոսում էր, ասում էր ձեր, ձեր վրա հույս դնել չի լինի։ Պարոն Մելքումյան, ձեզ վրա հույս դնել չի լինի։ Հարցերի գործընկերներ, անդիմուսյան ներկայացուցիչներ, ձեզ վրա հույս դնել չի լինի։ Ես ժողովուրդը դա շատ լավ գիտի։ Դրա համար էլ 70% մեզ զայնա տվել։ Դրա համար էլ հիմա ասում եմ՝ մի գնացեք արտահերտ ընտրությունների, որտեղ այդ անդիմության վրա հույս դնել չինենք չի լու։ Ես ուզում եմ մի բան ասել։ 2008-ից հետո եղել է կոալիցիայի մեջ։ Բլուց եք այիք էդ հարցը, բ կարքավորեիք էդ հարցը։ Ես հերո եմ այս մտքից որ դու լուրջ դերակատարություն ես կունեցել իշխանության մեջ այդ ժամանակ։ Ես շատ հերո եմ այդ մտքից։ Բայց ես չեմ էլ համաձայնվում այնը, որ որևէ բան չէի կարողանել։ Բա լույս եք այդ Արցախի թողեցի հասավ այս օրին։ Բայց ո՞նց։ Արցախի արጺ մասին է խոսքը, պարոնաբոյ։ Չեք հասկանում ավելի առանց <coughs> մասնասը։ <coughs> <coughs> Ուրեմն արգելի գործընկերներ, մի խանգարեք, ես ձեզ չեմ ընդwidehatել, ես ձեզ չեմ ընդwidehatել, ես համբերատա լսել եմ եւ այն լկտի ստերը, որ հնչել է այստեղ, զսպել եմ իմ էմոցիաները եւ չեմ արձագանքել։ Թունյանը շատ հստակ ասեց. Առաջարկում ենք ձեզ վերադառնալ կառուցողական դաշտ։ Դուք կարող եք մերժել դա։ Դուք կարող եք մերժել դա բայց ես, ես ոչ ոք ի լավունք չի տալիս նման տոնայնությամբ եւ բառամթերքով մեզ հետ խոսել։ մի արեք նման բաներ։ Որովհետեւ ի վերջո մենք բոլորս մի նպատակի համար ենք այստեղ աշխատում։ Ես ելի եմ կրկնում, հերո եմ այն մտքից որ դուք ունեցել եք լուրջ դերակատարություն կոալիցիայի մեջ, բայց ես նաեւ հերո եմ այն մտքից որ այդ խնդիրների մասին չէր կարելի այդ ժամանակ խոսել։ Շնորհակալություն ուշադրության համար։